Դարեր ի վեր կանայք բազում հաղթանակներ են տարել, սակայն պատմությունը սիրում է ջնջել կնոջ սխրագործություններն ու կնոջ պայքարը։ Ցավոք մեզ հասանելի են առավել ազդեցիկ եւ հնչեղություն ունեցած կանանց պայքարի իրադարձությունները։ Ինչպես օրինակ, երբ Հունաստանում պատերազմը կանգնեցնելու համար Լիսիստրատն տղամարդկանց դեմ բողոքի ակցիա է անցկացնում։ Ֆրանսիական հեղափոխության ժամանակ ֆրանսիացի կանայք, որոնք հանդես էին գալիս ազատության եւ հավասարության համար, դեպի Վերսալ երթ են կազմակերպում, պահանջելով կանանց համար ընտրական իրավունք սահմանել։ 1857 թվականի մարտի 8-ին Նյու Յորքի աշխատավոր կանայք երթով անցնում են Մանհեթենի փողոցներով, պահանջելով բարձր աշխատավարձ եւ աշխատանքային լավ պայմաններ։ Դատարկ կաթսաների երթի մասնակիցները պահանջում են հավասար իրավունքներ։ 1910 թվականին Կոպենհագենում կայացվում է աշխատավոր կանանց երկրորդ միջազգային համաժողովը։ Գերմանիայի կոմունիստական կուսակցության հիմնադիր, կանանց իրավունքների համար պայքարող ակտիվիստ Կլարա Ցետկինը առաջ է քաշում կանանց միջազգային օրը տոնելու գաղափարը։ Ցետկինն օրը խորհրդանշում է կանանց պայքարով սեփական իրավունքների եւ ազատությունների համար։ Բազմազանություն հասարակական կազմակերպությունը որոշել է փոքրիկ անդրադարձ կատարել մարտի 8-ին, վերաիմաստավորելով այն որպես կանանց միջազգային նորվան ուղղված հայրիշխանության դեմ պայքարի ֆեմինիստական քայլերը հայկական իրականության մեջ։ Խորհրդային անցյալից հրաժարվելու համար հայկական տոնացույց բերվեց ապրիլի 7-ը, որպես մայրության եւ գեղեցկության տոն։ Սա քայլ էր, որը սակայն կրում էր խորհրդային ազգայնական մոտեցումներ։ Մյուս կողմից ուգահեռներ էին տարվել քրիստոնեական ավետման տոնի հետ։ Սակայն չհրաժարվելով մարտի 8-ից հասարակական մենթալիտետում ձևավորվեց կանանց միամսյակը՝ մարտի 8-ից ապրիլի 7-ը, իսկ մարտի 8-ը շարունակեց մնալ որպես կանանց տոն, ինչպես խորհրդային հասարակարգում։ Մարտի 8-ը հանդիսանալով կանանց միջազգային օր, ի սկզբանե տոնվել է որպես աշխատավոր կանանց համար, որի հիմնական նպատակն էր խոսել կանանց եւ աղջիկների իրավունքների մասին։ Օրը նշանավորվել է շնորհիվ 19-րդ դարի կեսերին տեղի ունեցած ամերիկացի կին աշխատավորների երկու գործադուլների։ 1857 թվականի մարտի 8-ին Նյու Յորքում դերձակ կանայք կազմակերպել էին երթ պահանջելով աշխատանքային պայմանների բարելավում, 10-ժամյա աշխատանքային օր եւ հավասար իրավունքներ կանանց համար։ 51 տարի անց 1908 թվականի մարտի 8-ին նրանց քույրերը, նույնպես դերձակներ, դուրս եկան երթի պահանջելով ձայնի իրավունք անմարդկային աշխատանքային պայմաններով արտադրամասերի եւ երեխաների շահագործման արգելում։ Երկու դեպքում էլ ոստիկանությունը խոչընդոտեց նրանց։ 1910 թվականին հարյուրավոր կին սոցիալիստներ միաձայն աջակցեցին գերմանացի կին սոցիալիստ Կլարա Ցետկինին, որն առաջարկեց հայտարարել այդ օրը կանանց միջազգային օր՝ ի հիշատակ ամերիկյան երթերի եւ ի պատիվ ամբողջ աշխարհի աշխատավոր կանանց ու աղջիկների։ Տոնի իմաստի խեղաթյուրման գործընթացը նոր չէ։ Սոցիալիստական հռչակված ԽՍՀՄ-ում պարբերաբար փոխվում էր այդ տոնի իմաստը։ Կանանց սոլիդարության օրվանից վերջնականապես վերածվելով գարնան, սիրո եւ կանացիության տոնի։ Փետրվարյան հեղափոխությունը, որը հանգեցրեց ցարական միապետության կործանմանը եւ ժողովրդավարական փոփոխություններին, սկսեց հենց կանանց ցույցերից։ Առաջին ցույցն անցկացվեց Պետրոգրադում մարտի 8-ին, հաց եւ խաղաղություն պահանջով։ Չնայած բոլշևիկները ստիպված էին շնորհակալություն հայտնել կանանց հեղափոխական իրադարձություններում ունեցած ներդրման համար, սակայն իրականում նրանք ինքնակազմակերպված եւ գիտակից կանանց պոտենցիալը դիտարկում էին իբրև գործիք։ Բոլշևիկներն ուզում էին վերահսկել կանանց եւ օգտագործել նրանց հասարակության վրա սեփական քաղաքական ազդեցություն ուժեղացնելու համար։ Շեշտադրումը փոխվեց գենդերային հավասարությունից դեպի դասակարգային պայքար։ Այդ օրը սկսեցին անվանվել կին աշխատավորների պրոլետար կանանց սոլիդարության օր։ Միաժամանակ կանայք փաստորեն զրկված են եղել կանանց միջազգային նորվան նվիրված անկախ զանգվածային միջոցառումներ նախաձեռնելու հնարավորությունից։ Այդ լիազորություններն անցել էին կանանց խորհուրդներին, կուսակցական բջիջներին գից հատուկ համակարգերին, որոնք ստեղծվել էին դեռևս 1919 թվականին բոլշևիկյան քաղաքականությանն ավելի մեծ թվով կանանց ներգրավելու նպատակով։ 1920-ականներին մարտի 8-ը դեռ կապ ուներ կանանց հավասար իրավունքների հետ։
Այդ ժամանակների քաղաքական ռետորաբանությունը լի էր խոհանոցային ստրկությունից կնոջ ազատագրման եւ աշխատողների շահագործման դեմ դասակարգային պայքարի, աշխատավոր եւ գյուղացի կանանց սոլիդարության մասին լոզունգներով։ Իրականում դա համապատասխանում էր սովետական իշխանության առաջին տարիների գենդերային քաղաքականության նախընտրություններին։ Սովետական էմանսիպացիոն ծրագրի նպատակն էր կանանց զանգվածային ներգրավումը կոմունիզմի կառուցման գործում, որը նրանց կրթության, մասնագիտական պատրաստության եւ հանրային լայն մասնակցության կարիքն ուներ։ Դրա հիմքում էր դրված կնոջը տղամարդուն հավասարեցնելու գաղափարը։ Կանանց պետք էր ազատագրել, ձգել մինչև իդեալական մարդու տղամարդ աշխատավորի մակարդակը։ Այդ ժամանակի քարոզչական պաստառները ցույց էին տալիս կին պրոլետարի տղամարդանման կերպարը։ Ներկայացվում էր, որ կոմունիստական կուսակցությունը եւ սովետական իշխանությունը կնոջը պարգևել են իրավունքներ, ազատագրել են հայրիշխանական լծից, բարձրացրել ավելի բարձր մակարդակի, տվել ինքնարտահայտման հնարավորություն եւ այլն։ Ըստ այդմ կանայք պետք է վարձահատույց լինեին անձնվեր աշխատանքով, արդարացնեին մեծ սպասումները եւ ապացուցեին, որ արժանի են իրենց նկատմամբ ցուցաբերված բարձր վստահությանը։ Ստալինյան նոր սահմանադրության ուժի մեջ մտնելուց հետո խնդիրների եւ կանանց դեմ խտրականության քննարկման հնարավորությունները վերանում են, քանի որ մարտի 8-ը սկսում է կրել արտահայտված քարոզչական բնույթ։ Երկրորդ աշխարհամարտից հետո հաշվի առնելով պատերազմի արդյունքում առաջացած ժողովրդագրական ճգնաժամը, ԽՍՀՄ-ում ծնելիության խրախուսման քաղաքականություն է տարվում։ Մարտի 8-ը սկսում են զուգորդել մայրության խրախուսման հետ։ Իշխանությունների համար անհրաժեշտություն է դառնում գենդերային տարբերությունների խրախուսումը եւ կարեւորվում է դրա հանրայնացումը։ Հայրենիքի առնական պաշտպանի կերպարը հակադրվում է հոգատար, սիրող եւ հավատարիմ կին-մոր կերպարին, իսկ այդ ժամանակների վիզուալ քարոզչության մեջ կնոջ կերպարները դառնում են ավելի կանացի։ Գենդերային դերերի բևեռացման այդ միտումը գերիշխող մնաց պետական գենդերային գաղափարախոսության մեջ մինչև ԽՍՀՄ-ի գոյության վերջին տարիները։ Սառը պատերազմի ժամանակահատվածը սովետական քարոզչության մեջ աչքի է ընկնում ազատ սովետական կնոջ կերպարի ել ավելի ակտիվ օգտագործմամբ։ 1960-ական թվականների սկզբին մարտի 8-ի առթիվ շնորհավորական բացիկներն ու ցուցապաստառները լի են ժպտացող տարբեր սոցիալիստական ճամբարի երկրների ազգությունների ներկայացուցիչ կանանց պատկերներով, որոնք հայտարարում են համաշխարհային խաղաղության համար պայքարի, սոլիդարության մասին եւ վկայում սոցիալիստական կարգի առավելությունների մասին։ Մարտի 8-ի տոնումն ամենուրեք անցնում է «Սովետական կանայք ամենաերջանիկ կանայք են աշխարհում» աշխույժ կարգախոսերի ներքո, հակադրվելով կապիտալիստական երկրների շահագործվող եւ խտրականության ենթարկվող կանանց ցավալի վիճակի հետ։ Աշխատանքային կոլեկտիվներում կանանց միջազգային նորվա տոնակատարությունը զուգորդվում է կնոջ նկատմամբ հոգատարության համար կուսակցության եւ կառավարության փառաբանմամբ, ինչպես նաեւ արտադրության մեջ առաջատար կանանց եւ սոցմրցույթներում հաղթող կանանց պարգևատրմամբ։ 1965 թվականին մարտի 8-ը պաշտոնապես ոչ աշխատանքային օրվա կարգավիճակ ստացավ։ Մարտի 8-ը հանրային տարածքից տեղափոխվեց անձնական ոլորտ, ընտանիք։ Խրուշչովյան հալոցքի ժամանակահատվածն իր հետ բերեց հանրային կյանքի որոշակի լիբերալացում, ապրելակերպի բարելավում եւ մինչ այդ իբրև բուրժուական հետամնացություններ պիտակավորված արժեքների ու առօրյա կյանքի ատրիբուտների, շպար, տան ինտերիեր, էթիկետի տարրեր եւ այլն վերականգնում։ Անձնական մակարդակի շնորհավորանքներում արդեն կին աշխատավորներ ռետորաբանությունը տեղին չէր, փոխարենը տեղին էր կին-մոր տոնը նշելը։ 1960-ականների վերջերին մարտի 8-ը վերափոխվեց մի տոնի, որն իր իմաստով մոտ է այսօրվա մայրերի օրվան։ 1970-ականներին նկատվում էր զուգահեռը մարտի 8-ի օրվա եւ մայրության միջև։ Մամուլն այդ օրերին լցվում էր հերոսուհի մայրերի վերաբերյալ հրապարակումներով։ Մասնավոր ընտանեկան ասպարեզ բերվելով, օրվա իմաստը գնալով ավելի է ապաքաղաքականացվում։ Հետզհետե մարտի 8-ը վերածվում է բոլոր կանանց տոնի։ 1970-ականներին աշակերտների կողմից իրենց կին ուսուցիչներին շնորհավորելու պրակտիկան լրացվում է նոր մոդայով։ Տղաները սկսում են շնորհավորել համադասարանցի աղջիկներին։ Տոնական բացիկների վրա, որոնք նախորդ տասնամյակներում կին աշխատավորների կամ հոգատար հերոսուհի մայրերի կերպարներ էին պատկերում, հայտնվում են անհոգ աղջնակի կերպարներ կամ տղայից տոնական շնորհավորանքներ ստացող աղջկա ուրախ պատկերներ։ Տոնի հերոսի երիտասարդացման միտումը զուգորդվում է դրա քաղաքական բնույթի որևէ ակնարկի ամբողջական անհետացումով։ Չէ՞ որ փոքրիկ աղջիկն ընդհանրապես գործ չունի ակտիվ քաղաքական ասպարեզում։ Կանանց օրվա վերջնական ապաքաղաքականացումն իրականանում է արդեն ոչ միայն պաշտոնական միջոցառումների մակարդակում, այլև մասնավոր ոլորտում, որտեղ մարտի 8-ը դառնում է լիարժեք ընտանեկան տոն, կնոջը հաճոյանալու ծեսերով։ Տեսողական մակարդակում սովետական ուշ ժամանակաշրջանի բացիկների վրա հայտնվում են հեքիաթային մուլտհերոսներ եւ խաղալիք կենդանիներ, իսկ շնորհավորանքների եւ պատկերների հիմնական թեման դառնում է գարունը։
Գարնանային ծաղիկները եւ պատկերները զուգահեռներ են տանում բնության զարթոնքի հետ եւ ավելի քիչ են կապվում կանանց հետ, թերևս միայն երիտասարդության եւ կանացի գեղեցկության ծաղկունքի մակարդակի վրա։ 1980-ականների վերջերին ԽՍՀՄ-ում ձևավորվեց կանանց միջազգային օրվա տոնակատարության շատ յուրահատուկ ավանդույթ՝ լի այնպիսի իմաստներով, որոնք փաստորեն հակառակ էին 20-րդ դարասկզբին ֆեմինիստ կանանց կողմից այս տոնի հիմքում դրված գաղափարներին։ Սովետական իշխանության 70 տարիների ընթացքում մարտի 8-ը կորցրեց իր քաղաքական դիմադրական ներուժը։ Տոնն ուղղվեց հենց կանանց դեմ։ Տարվա մեջ մեկ օր կնոջ կեղծ բարեպաշտական գովքն ու նվերների հանձնումն իրականանում էր կանանց համատարած շահագործման եւ խտրականության դրսեւորումների, կանանց բազմաթիվ կարիքների եւ խնդիրների անտեսման պայմաններում, եւ սա սովետների երկրում, որտեղ կանանց հարցը համարվում էր վաղուց լուծված։ 1970-ականներին աշխարհով անցնում էր ֆեմինիզմի երկրորդ ալիքը, եւ կանանց կազմակերպություններն ակտիվորեն ճնշում էին գործադրում իրենց երկրների իշխանությունների վրա, պահանջելով գործնականում կանանց ու աղջիկների համար ապահովել հավասար իրավունքներ եւ հնարավորություններ։ Այդ զանգվածային ու նպատակաուղղված ջանքերի արդյունքում եվրոպական եւ հյուսիսամերիկյան երկրների ազգային օրենսդրությունների մեջ փոփոխություններ տեղի ունեցան։ Բացի դա, ՄԱԿ-ը 1975 թվականը հռչակեց կանանց տարի, որպեսզի ուշադրություն հրավիրի կանանց նկատմամբ խտրականության հարցերի վրա։ 1977 թվականին ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեան ընդունեց 3242 բանաձևը, համաձայն որի անդամ պետություններից յուրաքանչյուրին առաջարկվում էր նշել կանանց իրավունքների միջազգային օրը։ 1979 թվականին գլխավոր ասամբլեան ընդունեց կանանց նկատմամբ խտրականության բոլոր ձևերի վերացման մասին կոնվենցիան, որը վավերացրեց 150 երկիր, այդ թվում Հայաստանը 1993 թվականին։ Վերաիմաստավորելով մարտի 8-ը որպես կանանց իրավունքների պայքարի օր, Հայաստանում վերջին տարիներին ֆեմինիստ կանանց կողմից իրականացվում են տարաբնույթ ակցիաներ, որոնց միջոցով օրը վերադառնում է իր իրական խորհրդին։ Կանանց նկատմամբ խտրականությունը Հայաստանում սկսում է կնոջ ծնվելու օրվանից ի վեր, որովհետև մենք այն երկիրն ենք, որ աշխարհում երկրորդ ներցուցանիշներով սեռի հիման վրա հղիության արհեստական ընդհատումներով, ինչը որ գլոբալ մենթալիտետային ու հասարակական խնդիր է, կնոջ դերը այնքան ենք նվազեցնում, որ չենք էլ ուզում, որ նա ծնվի, որովհետև ակնկալիքները ավելի շատ տղամարդու ինքնայրացման վրա են ուղղված։ Սա ակնհայտ ցուցանիշ է, որը որ ոչ մի ձևով չեն կարող մերժել։ Հասարակությունը ունի հստակ պատկերացումներ, սեռի հետ կապված դերեր, որ կինը պետք է լինի առաջին հերթին իր ինքնաիրականացումը պետք է լինի ընտանիքի ներսում եւ նրա հիմնական ֆունկցիան մայր լինելն է, երեխաներ դաստիարակելու խնամելն է եւ դա ինքնին շատ հսկայական խտրականություն է կնոջ նկատմամբ, որովհետեւ թույլ չի տալիս կնոջը լիարժեք ինքնաարտահայտվել թե մասնագիտական ասպարեզում, թե անձնական կյանքում, թե իր սեռականությունը տիրապետելուն եւ թե քաղաքական ու հասարակական տարբեր դաշտերում հավասար ներգրավվածություն ունենալու։ Այսօր մենք ապրում ենք մի իրականությունում, որտեղ որ Հայաստանը թե պետական եւ թե հասարակական մակարդակով խտրականության է ենթարկում կնոջ իրավունքներն ու ազատությունները, զրկելով նրան մասնակցային բնույթից, որոշումների կայացման հարթակներից։ Շատ կարևոր պայքարներից մեկն էր ֆեմինիստական, երբ բարձրաձայնվեց նաև սեռի ընտրությամբ արհեստական ընդհատումները հղիության, նաև բարձրաձայնվեց այդ խնդիրը որպես գենդերային հիմքով բռնություն, սակայն էլի նորից խեղաթյուրվեց այդ կոնտեքստը եւ այժմ էլ արդեն օրակարգում հասունացել է նոր նախագիծ, որը ներկայացնում են տարօրինակորեն կին պատգամավորներ եւ այդ նախագիծը իսպառ արգելում է կնոջ ընտրության իրավունքը ընդհատել այդ հղիությունը թե ոչ։ Եթե մենք հետ ենք գնում ու ասում ենք թե ֆեմինիստական երկրորդ ալիքը ինչ ջանք գործադրեց, որպեսզի կինը ունենա արհեստական ընդհատման հնարավորություն տալինի իր ընտրությունը, եթե նա չի ցանկանում իր մարմինը այդքան հարվածի տակ դնել այդ պահին եւ հետո էլ սոցիալական տարբեր պատճառներով, այդ թվում նաեւ խոցելի լինելու, նաեւ մենակ մնալու երեխային դաստիարակելու տեսանկյունից եւ տարբեր, իր ընտրությունն է ինչու չունենալու այդ երեխային ինքը ունենա այդ ընտրությունը։ Դուք շատ լավ հիշում եք, որ ֆեմինիստական առաջին ալիքը դա քաղաքացիական եւ քաղաքական ընտրությունների իրավունքների համար պայքարներ, այո, սուֆրաժիստներն էին։ Հետո դա վերածվեց երկրորդ ալիքի ֆեմինիստական պայքարի, այո, վարձունականներին,
Եվ դա էր արդեն այն հիմնական գիծը, երբ խոսվեց կնոջ մարմնի, կնոջ ազատությունների, սեռական այդ դեպքում վերարտադրողական առողջության եւ այլնի մասին եւ շատ մեծ ջանքեր են կանայք ներդրել, որպեսզի օրենսդրորեն ամրագրվեն այդ իրավունքները ու հիմա փաստորեն ստացվում է այնպես, որ շատ բարենպաստ քաղաքական միջավայր է ստեղծվում, որ նորից հետ գնալու եւ այդ արդեն իսկ բավականաչափ երկար տարիներ հնարավորություն տրված հասարակությունները հետ կատարեն։ Դա լրիվ քաղաքական մոտեցումների մասին է խոսում, որովհետև վարկաբեկվում են ֆեմինիստական արժեքները, մտածված են վարկաբեկվում, որովհետև հայրիշխանությունը չի կարող զիջել իր իշխանությունը եւ արտոնություններից իր հրաժարվել չի ցանկանում, բնականաբար արտոնությունից հրաժարվելը շատ մեծ հոգեվոր արժեք է։ Հարգելի կանայք, հատկապես կանանց է ուղղված խոսքս, անտարբեր չլինենք իրար նկատմամբ, լինենք սոլիդար, զորակցենք միմյանց, ուժ տանք, որպեսզի մեզ չփոշիացնեն տարատեսակ բանտերում, գաղութներում, հիվանդանոցներում եւ այլ տեսակի անմարդկային վայրերում։ Հավասարության համար պայքարը հիմնական պայքարներից մեկն է, որը հասարակական գիտակցության մեջ մեծ փոփոխություններ կարող է բերել եւ հատկապես մարդկանց հիերարխիկ պատկերացումների փոփոխության տեսանկյունից, որովհետեւ երբ հասարակությունը գործում է շահագործողների եւ շահագործվողների պատկերացումներից իրում, բնականաբար այլ իրավունքների մասին խոսել հնարավոր չէ եւ ես կարծում եմ, որ ֆեմինիստական պայքարը այն պայքարն է, որը խնդրականացնում է հենց հասարակության կառավարման այդ տիպը։ Դուք չեք նա եկեղեցու խառնվելու կանանց գործերին, եկեղեցից բաղվին քո գործերով, հեռու մնա կանանցից։ Ֆեմինիզմի հիմքում դրված է կնոջ մարմնի ազատության հարցը, կնոջ մարմինը տնօրինելու հարցը եւ թույլ չտալը, որ այդ մարմինը դառնա առարկա հայրիշխանական համակարգում կամ սեփականություն, որի հետ այլոք կվարվեն այնպես, ինչպես որ իրենք են ցանկանում վարվել։ Ֆեմինիստների համար կարևոր է, որ մենք որպես կանայք, որպես կանանց խումբ, թեև շատ տարբեր կանանցից բաղկացած, բայց ամեն դեպքում որպես որոշակի կատեգորիա կարողանանք որոշումներ կայացնել մեր սեփական մարմնի վերաբերյալ, ինչ արտաքին տեսք կունենանք, մեր մազերը կլինեն երկար թե կարճ, կապույտ թե վարդագույն, կուզենանք զգեստ հագնել թե շալվար, կուզենանք ինչ-որ միջամտություններ անել մեր մարմնի վրա, թե չենք ուզենա առհասարակ նման միջամտություններ կատարել եւ իհարկե առանցքային խնդիրը հղիության արհեստական ընդհատումներ կատարելու իրավունքներ ի համեմատ շատ այլ երկրների Հայաստանում առնվազն օրենսդրական մակարդակում բավականին լուրջ հաղթանակներ կային եւ հնարավորություններ, որոնք մինչ օրս էլ կան, բայց անընդհատ էլ աբորտի իրավունքը ենթարկվում է քաղաքական մանիպուլյացիաների եւ այս կամ այն քաղաքական ուժը իրենց քաղաքական օրակարգերի համար օգտագործում են կանանց խնդիրները եւ այդ թվում նաեւ աբորտի իրավունքը որոշակի առաջխաղացումների համար որոշակի խմբերի շրջանակներում, ինչպիսին օրինակ ազգայնական խմբերն են, աչերը եւ այլն։ Որոշումը ինձ է։ Որոշումը ինձ է։
ոչ երերի, ընդվաղը ես է, 30 թվից պետական տուրքերը հավաքին 40 թվին ներկայացրին մեզ։ Թալինից միլիցիա եկավ գյուղ մորս կանչին գյուղ զովեց տուրքի համար։ Մայրս ասաց, որ ոչ մի բան չունեմ, որտեղից տամ, մնացել է դատակ տունը, առեք տարեք։ Այդ խոսքի պատճառով մորս դատեցին 6 ամիս Երևանի բերդում նստեց։ 6 ամիս անցավ, լրացավ, մայրս տուն եկավ։ Անցավ մի քանի ամիս, 41 թվի նոյեմբերի 28-ին մի խումբ միլիցիաներ մտան մեր տունը, մորս ասին մարդա, ձեր վեշերը կապեք, ձեզ աքսորում ենք։ Մայրս հարց տվեց ինչ պատճառով, որպես հակայի ընտանիք։ Գնահետ Կոնստանտինի մոտ, էլի կապտուկների մեջ լող տալու, արյուն լվիկ լինելու, կողերդ ջարդելու, լեզուտ վառելու, պատառակավով ծակծկվելու։ Դե հետո էլ երբ արդեն խոհանոցիդ հատակին, անկողնուտ մեջ, դաշտում, գոմում, տոնավաճառում, գետի մեջ ու փողոցում անշունչ մարմինդ կգտնեն, տանջված արյունոտ կապտուկներով կտրտված ու ծեծված, ոստիկանությունը կասի չկարողացանք ոչինչ անել։ Բայց դու կին մի հանձնվիր, դիմիր ու պահանջիր, պայքարիր ու ազատագրվիր։ Իրականում իշխանությունը միշտ փորձում է հոգուտ իրեն օգտագործել, թե հավասարության պայքարը, թե ազատագրման պայքարը, ինքը վերցնում, սենց վերակոնտեքստուալիզացնում է ու շպրտում է հետհասարակություն խեղաթյուրված կերպով եւ դրա ամենավառ օրինակներից մեկը կանանց այդ միլիտարիստական կոնտեքստում տեղավորելն է եւ ասել, եթե հավասարություն եք ուզում, թե եկեք հավասար ծառայենք բանակում։ Որևէ մեկը չի դնում, խնդրականացնում կամ հարց տալիս, արդյոք ֆեմինիստական շարժումը ինքնին պատերազմի հետ հաշտ ապրելու, թե պատերազմը քննադատելու շարժում է։ Իրենք ուզում են անպայման այդ ֆեմինիստական պայքարը վերափոխել, այդ քննադատության կոնտեքստը ամբողջովին հանել, շպրտել դուրս եւ վերցնել, ասել դե որ այդպես է հավասար եք, դե եկեք կռիվ արեք, բայց մարդկային մարմինները մսաղացի միս չեն, հունք չեն, որ տեղավորվեն պատերազմի նույն իշխանական, նույն բռնության մեքենայի մեջ դուք փաստորեն դնում են եւ խեղաթյուրում են այդ ամբողջ կոնտեքստուալ խաղաղության եւ ֆեմինիստական փիլիսոփայությունը եւ դարձնում են իրենց իշխանության մեջ տեղավորված ամենասարսափելի մեքենայի, բռնության մեքենայի, պատերազմի մեքենայի մեջտեղում։ Ու դա սարսափելի խեղաթյուրում է, ինչը անում են ամբողջ աշխարհում եւ դրա ամենափայլուն այսպիսի փաստաթղթերից մեկը, որին ես հողում կարող եմ անել, դա ՄԱԿ-ի 1325 բանաձևն է, որտեղ հստակորեն դրվում է կանանց համար այդ տարածքը, պատերազմի տարածքը, բանակի տարածքը անվտանգ դարձնելու եւ նրանց ներգրավելու այդ տարածքում ծառայության։ Դարձյալ մենք չենք հարցականի տակ դնում արդյոք մեր ապրելակերպը, որը հենց հայրիշխանական տրամաբանության մեջ է իրարից խլել, պատերազմ անել, չբանակցել, չխոսել, հնարավորինս սրել հարաբերությունները, կռվի միջոցով, ուժի միջոցով հաստատել իշխանությունը, այդ հարաբերությունները արդյոք արդյունավետ են մեր համակեցության կանոնների մեջ, մենք այդ հարցը չենք դնում, ու ստիպված այդ կոնտեքստուալ հիմքում այդքան քիչ մարդով իրականում ֆեմինիստական մտածողության մարդիկ շատ քիչ են եւ հատկապես այդ հակամիլիտարիստական ֆեմինիզմի մասին է խոսքը, որը բուն կոնտեքստուալ հիմքի մեջ է, որտեղ շատերը ասում են ֆեմինիստ ենք, բայց միևնույն ժամանակ իրանք լինում են ուժի իշխանության տիրույթում, բայց ֆեմինիզմը հենց այդ ուժի իշխանության տիրույթի դեմ պայքարն է։
շատ հետաքրքիր է ու ասում եմ միջազգային փաստաթղթերը շատ են օգտագործում, շատ են խեղաթյուրում այդ պատկերացումը եւ հավասարության դիսկուրսը դիտարկում են եկեք տեղավորվեք տղամարդկանց խաղի կանոնների։ Ոչ, չի թույլատրվում, այդ միացավին։ Հարգելիս ոչ, դեռ չի կարող մտնել։ Մակարդակի պաստառը։ Պաստառը ձեր վերցրեք, եկեք դուք։ Ես պաստառը չի պահել, իմ պայուսակի մեջ է, իրավունք ունենք, իմ պայուսակի ներսում գտնվող գույքը հարմարավեր։ Այդ մարտի 8-ը վերաիմաստավորելու ակցիաների ժամանակ տարբեր խմբեր տարբեր խնդիրներ էին խտրականացնում եւ հիմնական խնդիրը իհարկե կանանց նկատմամբ բռնության խնդիրն էր, որովհետեւ մենք շատ լավ գիտենք, որ այս տարիների ընթացքում դա ամենաթեժ հարցերից մեկն էր եւ հայր իշխանության ամենաճնշող գործիքներից մեկն է, որը ավելի հստակ է երևում։ Բայց եղել են նաև շատ լուրջ շեշտադրումներ կանանց տարբերությունների մասին եւ կինը մեկ տեսակ ընկալվելուց կին, մայր, հնազանդ, չգիտեմ, օջախի, պահապան, այս կերպարից այն կողմ պետք է ընկալվեր անպայման։ Առաջինը ասում էին, որ կնոջը վայել չէ այդպիսի կերպարներով դուրս գալ փողոց եւ այդ խնդիրների մասին խոսել, որովհետեւ խոսում էինք կնոջ անձնական կյանքի ազատությունից, ընտրությունից, որը նա իրավունք ունի, կամ այն ընտրություններից, որոնք կարծես թե հասարակության մեջ ընդունված չէր, որ խոսվեր։ Օրինակ խնդրականացնում ենք այն հարցը, թե ինչու պետք է կինը պարտադիր երեխա ունենա կամ չունենա, ինչու պետք է պարտադրված է հասարակության կողմից, որպեսզի կինը լինի հնազանդ, ինչու պարտադրված է, որպեսզի կինը չունենա նաև հնարավորություն հոգևոր առաջնորդություն անի, այդ բոլոր անհավասարությունները, որոնք առկա են եւ որոնք կարծես թե հասարակությունը լրելի այն ուզում է ընդունել, մենք դնում էինք, նետում էինք այսպես դաշտ եւ սկսում էինք այդ ընդունված արժեքների շուրջ բանավեճը հասարակության հետ։ Ամեն ինչ մեր մշակույթում, մեր հասարակությունում տղամարդը կենտրոն է, կարծես տղամարդը լինի կենտրոնում եւ կանայք լինեն ճառագայթներ, ինչ-որ արբանյակներ, որոնք որ պտտվում են տղամարդկանց շուրջ, հիմնական որոշումներ կայացնողը տղամարդիկ են, լինի դա անձնական մակարդակում, ընտանիքի ներսում, համայնքներում, թե առհասարակ քաղաքականության մակարդակով եւ կանայք կամ այդ որոշումներին ենթարկվում են կամ վերարտադրում են այդ մշակույթը, այրակենտրոն մշակույթը կամ իհարկե դեմ են գնում նման մտածողությանը եւ նման գործելակերպերին, ինչի արդյունքում էլ ծնվում է ֆեմինիստական պայքարը։ Ինչ որ տարօրինակ գործիք, որը կոչվում է քվոտա, կանայք, որոնք պիտի դակեն եւ կատարեն տղամարդկանց կամքը, փաստորեն դե յուրե մենք ապահովում ենք կանանց մասնակցություն, բայց կոնտեքստուալ իմաստով կանանց խնդիրների բարձրաձայնման եւ այդ խնդիրների վերաբերյալ լուծումներ գտնելու քաղաքական միջամտություն մենք չենք անում։ Մերժում եմ այն համակարգը, որի մեջ ինձ դաստիարակում են եւ վերաբերվում են որպես ենթարկվող հնազանդ, տեսակետ չունեցող, անինքնավստահ, հարմարվող կցորդ։ Գիտակցում եմ, որ ապրում եմ պատրիարխալ, սահմանափակող համակարգում, որտեղ ստորադասը ես եմ, որտեղ ես օբյեկտ եմ, ոչ թե սուբյեկտ։ Վստահ եմ, որ եթե ինքս չազատագրվեմ, ոչ ոք իմ փոխարեն դա չի անի։ Ուզում եմ իմանալ իմ տեսակի պատմությունը։ Ուզում եմ ինձ չասեն գնամ կոֆե դնեմ։ Ուզում եմ բարձր ձայն հանել եւ օրգազմ ապրել սեքսի ժամանակ, առանց անբարոյական պիտակվելու։ Ընտրում եմ ինչպիսին լինել, տարբեր, թե մեծամասնության նման, ընդունված մոդելից դուրս, թե ներս, կույս լինել, թե չլինել, ամուսնանալ, թե չամուսնանալ, երեխա ունենալ, թե չունենալ, ամուսնանալով երեխա ունենալ, թե առանց ամուսնանալու։ Այս մանիֆեստը իմ պայքարակից ընկերուհիների կողմից է գրվել եւ մեծ ազդեցություն է ունեցել
թե ինձ վրա, թե ֆեմինիստական պայքարի վրա առհասարակ Հայաստանում։ Մարմնի ու սեռականության հարցերը միշտ էլ շատ որոշիչ նշանակություն են ունեցել ֆեմինիստական պայքարում։ Բայց իրականում շատ բան կա, շատ պայքարներ են իրականացվել թե մարտի 8-ի շրջանակներում, թե առհասարակ տարբեր դիմադրական ձևեր են եղել, ավելի արդիական շրջանում տեղ են ունեցել բազմաթիվ գործողություններ, սկսած Կարմիր խնձորի թաղումից, մինչև Շուշանիկ Կուրխինյանի գործերից արված որոշ գրաֆիտիներ, Fem Manifest հայտնի, տարբեր երթեր և մի շարք այլ գործողություններ։ Հայկական ֆեմինիստական անցյալը բավականին հարուստ է և անընդհատ բացահայտումների շղթայի մեջ ենք ընկնում, ես ինքս որպես ֆեմինիստ ինձ բավարար գիտակ չեմ համարում հայաստանյան և հայկական ֆեմինիստական անցյալի վերաբերյալ, որովհետև ամեն տարի ես բացահայտում եմ ինչ-որ նոր գործեր, նոր նամակներ, նոր բանաստեղծություններ, որոնց մասին ես չեմ իմացել, որովհետև ֆեմինիստական և կանանց անցյալը ուղղակի ջնջվել է այն համակարգի կողմից, որին ձեռնտու չէր, որ մենք իմանայինք մեզ նախորդած կանանց պատմությունների և հաղթանակների մասին։ Հայաստանում մի խումբ ֆեմինիստներ որոշեցին վերաիմաստավորել մարտի 8-ը, վերադառնալ պայքարի ակունքներին և տարբեր գործողություններ կատարել, գրվեց Fem Manifest-ը, մի խումբ մարդիկ գրաֆիտիներ սկսեցին անել։ Ներողություն, նախ ձեր թմբուկի ձայնը չթողեց, որ մենք ձեզ շնորհավորենք, բայց դուք չլսեցիք։